չորրորդ գլուխն է, վերջին գլուխն է, եւ հրավիրում եմ զեկույցի Genesis Armenia ուղեղային կենտրոն հիմնադրամի հիմնադիր տնօրեն քաղաքական գիտությունների տեխնացու Աբրահամ Գասպարյանին։ Շնորհակալություն, շնորհավորում եմ բոլորս մայիսի 8-ի կապակցությամբ եւ հայացք վերլուծական կենտրոնին, իմ ընկերականներին եւ ամբողջ թիմին հերթական գիրքը լույս ընծայելու եւ այս շնորհանդեսով նաեւ գալիք սպասումը ձևավորելու, ակնկալիքը ձևավորելու։ Մենք խորհրդանիշերի հետևից ենք գնում, բայց պիտի ասեմ, Կորնի ձորում այսօր, մայիսի 8-ին, Շուշիի հաղթանակի օրը և խորհուրդը պղծելու միտումնավոր ձգտումով ականջը կանչը Արմենի թողեց գնաց։ Մի հետաքրքիր ձևակերպում է տվել, էպիկ ձևակերպում, որը կարծում եմ առաջիկայում քաղաքական բանահյուսության մեջ նաև կմնա։ Բրյուսելում միայն միզող տղայի արձանը տեսած անձնավորությունը, հենց այսօր Կորնի ձորում բացայիպաց հայտարարեց արդեն 8-րդ տարին կամ պատերազմից հետո արդեն 6-րդ տարին անողոքաբար հայտարարելով, որ մենք մեր պատմության ամենամեծ սխալն էր Ղարաբաղյան շարժումն սկսելը։ Տեսեք, մենք ինչն ենք արժևորում և մարդիկ ինչ են հայտարարում։ Ինչ է սա նշանակում։ Հունիսի 8-ին մեկնարկը տրվում է այսպես կոչված Հայաստանի 4-րդ հանրապետության, որի ինքնիշխանության տարածքային ամբողջության մասին միֆականացված պատկերացումները դուք հայություն կդնեք դարակում և կմոռանաք անհավատ։ Իդեպ, այս խոսքը ապացուցող մենք չենք կարդում, չենք սիրում կարդալը, դա է պատճառը։ Պուլիցերյան մրցանակի արժանացած հայտնի աշխատությամբ երկրի անառակ կողմը, ներողություն, հակառակ կողմը, վերտարությամբ, աշխատության մեջ էջ 341 մրցանակի դափնեկիրը բացայիպաց ասում է հետևյալը. Ես մարդկանց ցույց կտամ այդ պատերազմը, այն կդարձնեմ տեսանելի, հետո դուք կպարտվեք ձեր պատերազմում։ Մենք չենք սիրում կարդալ։ Ցավոք, եթե կարդում ենք, չենք սիրում ընկալել կամ լսել։ Պատերազմից առաջ ասված սա, և եթե մենք այսքանից հետո չենք կարողանալու այս ամբողջը նորից օրակարգ բերել և համառ ջանքերով ստապեցնելու կոչեր անել, ուրեմն մենք պարզապես արժանի ենք այն ամենին ինչ կա։ Չեմ հուսահատվում, չեմ հիասթափեցնում, սիրելի պարոն Բեկարյան, 3 մակարդակով շատ կարճ հակեչ, որովհետև կարծում եմ լսարանի համբերությունը չպետք է չարաշահել, 3 մակարդակում կփորձեմ իմ մոտեցումներ ներկայացնել այս աշխատության վերաբերյալ ակադեմիական, քաղաքական և հանրային, որովհետև մենք կարող ենք խոսել հանրային դիվանագիտության, միջազգային հարաբերությունների, տեսությունների, խորհրդարանական դիվանագիտության մասին, այս բոլորը առաջվում են պետությանը։ Աշխատության 4-րդ գլուխը իր մեջ պարունակում է նաև պետությունը, որովհետև շատ ավելի խորն է, շատ ավելի բազմաշերտ է, շատ ավելի բարդ է, իսկ դուք որպես մաթեմատիկական կրթություն ունեցող մարդ շատ լավ յուրացրել եք և այդ ամբողջը գրքի տողատակերով այսպես կարմիր թելով անցնում է և այդ ամբողջը ճիշտ մատուցելու հարամատչելի ձևով ներկայացնելու ձևը գտել եք, ինչը կարծում եմ աշխատության ամենամեծ առավելություններից մեջ մեկն է։ Բարդ բանաձևերը ընդհանրապես, բարդ բանաձևերը հեշտ լուծումներ չեն ենթադրում, կյանքում էլ է այդպես, պետության կյանքում էլ է այդպես, Հայաստան-Սփյուռք հարաբերությունները կարգավորից էլ է այդպես։ Սա բարդ կոմպլեքս է, որը ցանկությունների կամ երազանքների մակարդակում չի կարող դրսևորվել։
Այսօրվա հարափոփող աշխարհում, երբ անվտանգային ճարտարապետությունն է փոխվում ընդհանրապես, Յալթա 2-ի պայմաններում միարժեք ճշմարտություններ ֆիքսել եւ ասել, որ մենք պիտի առաջնորդվենք այսպես, կարծում եմ մի փոքր տեղին չէ, ինչու հիմնավորը ոչ թե որովհետև դուք տեսահայեցակարգային մոտեցումներ չեք ներկայացրել, փայլուն ներկայացված է հիմա կանդրադառնամ Հայաստանը բոլորի հայրենիքն է, արտահայտության քաղաքական կապիտալիզացիայի մեխանիզմներին, հա։ Տեսեք, ես վերջերս գտնվում էի Փարիզում։ Փարիզում գումարվեց Սփյուռքի մոբիլիզացիայի ժողով, որին մասնակցում էր 160 մասնակից ավելի քան 28 երկրից։ Երկօրյա կոնֆերանս էր։ Արերևույթ ներկայացուցչական բովանդակային առումով խիտ, սուր, ես ուզում եմ նաև Տիկին Թումանյան լսարանը անպայման այս կարևոր նրբություններին, որոնց հաճախ մեդիան չի անդրադառնում, անտեսում է գուցե միտումնավոր կամ պարզապես որպես մեդիա մատերիալ հետաքրքիր չէ, բայց եթե մենք խոսում ենք ընդհանրապես Սփյուռքի հետ գործ ունենալու մասին, պիտի ճանաչենք Սփյուռքը։ Սփյուռքը շատ մեծ բեռի տակ է։ Տեսեք, ես, դուք, Մերին, Լիկան, Գագիկը, բոլորը կարող են մայիսի 8-ը խոնար զսպվածությամբ մարսել, ատամները կրճտելով, շատ բան հայացքով ասելով և շատ լռելով, բայց Սփյուռքը այսօր գաղափարական պարալիզացման մեջ է գտնվում։ Եվ հիմա ակնկալել որևէ լուրջ շարժ, բացառապես մեկ քայլով է պայմանավորված։ Ես սա ձեզ ամենապատասխանատվությամբ ասում։ Հունիսի 8-ին սրանք կլինեն իշխանությունում, թե ոչ։ Այլապես թողեք մեզ հայ մնանք գոնե։ Մի խառնեք մեզ ձեր վայրի արջի ցրերին։ Արցախ ասացիք, ամեն ինչ նվիրեցինք Արցախին, կյանքից սկսած եւ այլն, գաղափարներ խլեցիք մեզնից, արժեզրկեցիք մեզ։ Հայաստան ասացիք, տեսնում ենք ինչ եք անում, թողեք հայ մնանք, ինչու, պարզ հաշվարկ, ես փակ համայնքում եմ, համեմատաբար նոր ձևավորված Սփյուռքի մասին է խոսքը, ոչ ավանդական կառույցներ ունեցող կուսակցություններ, մշակութային կրթական միություններ ունեցող։ Փակ համայնք, խնդիր ունեմ գոնե շաբաթվա ընթացքում մեկ անգամ դիցուկ գերմանախոս միջավայրում երեխայիս ուղարկեմ կիրակնորյա դպրոց, հայրեն լսի, հայրեն սովի, հայրեն կարդա, եկեղեցի լինի, լավ էլ կլինի, եթե մի հատ թերթ լինի կամ չգիտեմ մենք այդտեղ հնարավորություն ունենանք։ Ես ուզում եմ իմ պապերի գերեզմանին այցելեմ, բայց չունեմ որևէ հնարավորություն հոգեպես պատրաստ չեմ Հայաստան գալու։ Սա ընդհանուր տրամադրվածությունն է։ Եկեք մենք մեզ չխաբենք։ Ես ես ամենայն անկեղծությամբ եմ, երկպալատ խորհրդարան, լուրջ եք, այսպիսի վեհ գաղափարների մասին խոսել, երբ մարդիկ սեփական հայրենիք մուտք գործելու համար պերսոնա նոն գրատա են հայտարարվել, լինելով Հայաստանի Հանրապետության քաղաքացի։ Հայաստանի գործող իշխանությունը ունի սև ցուցակ հարյուրավոր մարդկանց սփյուռքահայերի, որպես իրենց երկիր չմտնեն։ Սփյուռքի հարցերով հանձնարարի գրասենյակ վերափոխումից հետո չգիտեմ անվանումը չեմ։ Լուրջ մարդ, որը այցելում է սփյուռքահայ համայնքներ եւ ընդգծված պարակտիչ գործունեություն է վարում, հայկական լոբիստական կառույցները գնում են այդ երկրների այդ գործնախարարություն, Արցախանպաստ կամ Արցախ հավաքական վերադարձի իրավունքի իրացման նողված գոնե բանաձև ունենալու հակահայկական պրոադրբեջանական լոբինգը չեզոքացնելու նողված ինչ-որ բանաձև ընդունել տալու կամ խորհրդարանական դիվանագիտության մակարդակում մարդկանց հետ աշխատել, գիտեք ինչ է պատասխանում այդ մարդիկ։ Գնացեք ասեք պաշտոնական Երևանին, Երևանը արգելում է մեզ, խանգարում է մեզ,
ընդունել նման բանաձևեր։ Ասում ենք Թուրքիա եւ Ադրբեջանի քիրվայության են գնում, դուք հիմա խանգարում եք։ Բայց չէ որ դիցուկ Միացյալ Նահանգների քաղաքացին այդ լոգիստական գործունեություն իրականացնում եւ ինքը որևէ բան չունի, լավ, օքեյ, խնդիր չկա, ոչ ֆորմալ խողովակներով հասկացնում եք տղերք մի արեք նման բան, որովհետեւ ձեզ ոչ ոք չի աջակցելու։ Ես անձամբ գիտեմ Շվեյցարիայի Դաշնային խորհրդի ընդունած բանաձևերի դեմ պաշտոնական Երևանը ինչ աշխատանք է տարել։ Մենք մի ժամանակ ամոթից մեռնում էինք, գետին էինք մտնում, երբ նման բան նույնիսկ 7-րդ երազում կլսեինք, որ Հայաստանից խոչընդոտ են կամ չգիտեմ ինչ են։ Հիմա այս խնդիրների համալիրի գոյության պայմաններում անկեղծ եմ ասում։ Եթե փորձեմ դասակարգել, այստեղ աշխատությունում շատ կարևոր նախադասություն կա, պարոն Մեքանյան։ Դա նարատիվը առաջնորդող վերնագիր է, որը էսենցիայի նման քաղաքական գաղափարախոսության էսենցիայի նման պետք է բացել։ Հայաստանը բոլորի հայրենիքն է։ Հայաստանը բոլորի հայրենիքն է արտահայտությունը կմնա շարադրության մրցույթի լավագույն վերնագիր, եթե չմիջամտի պետությունը։ Եթե պետությունը այս նախադասության տակ չդնի ինստիտուցիոնալ գործիքակազմ, չդնի մեխանիզմներ, չդնի ոչ միայն ֆիզիկական, օրենսդրական այնպիսի կարգավորումներ, որպեսզի այդ մարդիկ նվազագույնը տարին մեկ անգամ գոնե այցելեն իրենց երկիր եւ հասկանան, որ Հայաստանը իսկապես հայրենիք է եւ ոչ թե մեռելացին ինչ-որ մի գաղափար, որ իմ հայրենիքը պատմական է, այսօր գտնում է Թուրքիայի տիրապետության տակ։ Պետք չի գնալ այդտեղ, ոչ էլ պետք է մահանալուց 5 վայրկյան առաջ գալ Հայաստան, Մասիսի լանջին մահանալ։ Դա հայրենասիրություն չէ։ Բայց այդ գաղափարը իրացնողը ոչ թե Սփյուռքը պիտի լինի միայն, պիտի լինի Հայաստանի Հանրապետությունը, որովհետև միջազգային իրավունքի սուբյեկտը ինքն է եւ իրավական օրենսդրական բոլոր մեխանիզմները կիրառելու ամենամեծ հնարավորությունը ինքն է։ Եվս մեկ գաղափար եւ փորձեմ ամբողջացնել։ Տեսեք, ուծացումը Սփյուռքում հատել է նույնիսկ վտանգի նարնջագույն սահմանը։ Ես վերջին մեկ տարվա ընթացքում եվրոպական շատ մայրաքաղաքներ ունենել եւ հիմնականում աշխատում եմ այցելել նաեւ այդտեղի համայնքներ, համայնքային կառույցներ։ Իմ մարմինը փշակաղում է, երբ այս միտքը անընդհատ գալիս է գլխիս։ Տեսեք, մարդիկ չեն մտածում հայերեն, ոչ թե չեն խոսում։ Իմ եւ իրենց ոգեղեն կապը խախտված է։ Ես մեկ-երկու հոգու մասին չեմ խոսում, ես մի ամբողջ սերնդի մասին եմ խոսում։ Մենք իրար չենք հասկանում։ Հայաստան բառը ասելիս Սահյանի, լեզվամտածողությամբ, քիմիա պիտի աշխատի մեր մեջ, դրսևորումը չգիտեմ, գուցե լուր մնանք, մի ժամանակ Արցախներ այդպես։ Հիմա այդ քիմիան խախտվել է ընկերներ, եւ դա գալիս է առաջին հերթին հայ դպրոցի, հայ գրականության, հայ գրքի, հայ հանդեսի բացակայությունից, այդ մարդիկ բաց օրը ցերեկով ասում են, թողեք մեզ հայ մնանք։ Եթե հունիսի 8-ին մի փոքր քաղաքականացվեց, դրամիտ կլինի, եթե հունիսի 8-ին Հայաստանը չարտնացավ այլ իրողության մեջ, ես ես հավատացնում Սփյուռքի ձեր կաշեք։ Սփյուռքը չի ուզում որևէ ձև ներքաշված լինել Հայաստանի առանց այդ էլ փոքր կտոր մնացած վերջին պատառիկի հուղարկավորության առնողությամբ չի ուզում մասնակից լինել։ Այսուհանդերձ Փարիզյան ժողովի 3 կարևոր հայտարարություն
շարունակվեց։ Այսօր հանդերձ շարունակել աշխատանքը հայ եկեղեցում դեմ հռչակված կիսալուսնի արշավանքի եւ արշավի դեմնահարելու ջանքերը, շարունակել հայոցի ասպանցով միջազգային ճանաչման իրավատիրության հարցում համար ջանքերը եւ Արցախի արդեն մի ժամանակ խոսում էինք ինքնորոշման իրավունքի իրացման ուղղված աշխատանքները, հիմա արդեն վերադարձի ուղղությամբ աշխատանքները։ Սփյուռքի մասով սա էր որպես update, պարզապես որպես թարմացում ուզեցի ձեզ ներկայացնել, բայց Կարեն Բեկարյանի հետ մենք շատ հետաքրքիր հաղորդաշարի ունեցել եւ այս բոլոր թեմաներին մենք Ջենես Արմենիան եւ Հայոց Վերլուծական կենտրոնը անդրադարձել է, խոսել է շատ հակիրճ 45 րոպե մի ժամ այսպես հաղորդման շրջանակում, որտեղ իսկապես սա այցեկարգային մոտեցումներ ենք ներկայացրել եւ կոնկրետ պրակտիկ առաջարկներ, թե դիցուկ ինչպես պետք է, մենք ինչպես ենք պատկերացնում Հայաստան-Սփյուռք հարաբերությունները։ Շնորհակալություն եւ սպեկակալ շնորհավորում եմ։ Շնորհակալ եմ զեկույցի համար, իրականում որքան էլ տագնապալի չլիներ Աբրահամ Ասպարյանի խոսքը, կարդացեք 4-րդ գլուխը, որովհետև այնտեղ էլ կա տեսլական